Ինչպես իրագործել երազանքը, որ տիեզերքն ընդունվի ձեզ մոտ աշխատանքի։ Եթե ունենայիք ցանկացած բան իրականացնելու հնարավորություն, ինչպիսին կլիներ ձեր կյանքը, ինչպես այն կապրեիք, ինչպես կսկսեր ու կավարտվեր ձեր յուրաքանչյուր օրը, որտեղ, ինչ մթնոլորտում ու պայմաններում։ Որոշել եք փոխել ձեր կյանքը, թողնել ամեն ինչ ու փախչել Բաբելոնից, իրագործել ձեր երազանքը։ Քանի անգամ եք նման որոշում կայացրել։ Միլիոն, չէ, միլիոնը քիչ է, 1.5 միլիոն անգամ միլիոն։ Ու երբեք ոչինչ չի ստացվել ու երբեք կյանքը չի փոխվել։ Գիտեք ինչու։ Որովհետև Բաբելոնից կամ Պավիլոնից փախչելով ոչինչ չի փոխվի։ Քանի դեռ ձեր ուղեղում, մտքում, հոգում, սրտում ոչինչ չի փոխվել։ Քանի դեռ դուք փնտրում եք ինչպես հաջողության հասնել, ինչպես իրագործել ձեր երազանքը, հաջողությունն ու երազանքը ձեր կողքով անցնում ու թաթիկով են անում։ Քանի դեռ դուք որոշում եք փոխել ձեր կյանքը փոխվում է առանց ձեր մասնակցության։ Ու խնդիրը այստեղ հենց մեր մեջ է։ Կյանքը փոխելու process-ը բոլոր պատկերացումներով են։ Ամեն մեկը իր աշխարհայացքի լայնության շրջանակում։ Ամեն մեկը իր չափանիշներով։ Մեկը Facebook-ի միջինում 100 լայքը ուզում է հասցնել 1000-ի, մյուս ուզում է թողնել ամեն ինչ ու գնալ աշխարհը բացահայտելու։ Երրորդը ամեն գնով Հայաստանում հիմնել բիզնես, հարկ մուծել ու դառնալ կորպորացիա, առաջին հայկական կորպորացիան։ Բայց գիտեք խնդիրը որն է։ Մենք բոլորս կամ ոչ բոլորս պատկերացնում ենք միայն արդյունքը, իսկ ահա ընթացքը ոչ մեկի չի պատկերացնում։ Մենք բոլորս պատկերացնում ենք 1000 լայքը հավաքած, կորպորացիան հիմնած, Ջոմոլունգմայի գագաթին կանգնած, բայց այդ ճանապարհը, որով մենք պետք է անցնենք, որպեսզի հասնենք մեր երազանքին, դա ոչ մեկ կամ գրեթե ոչ մեկ չի պատկերացնում։ Հենց այդ պատճառով մենք չենք սկսում փոխել ու փոխվել, չենք սկսում իրականացնել երազանքը։ Պատկերացնում ենք արդյունքը, բայց արդյունքին հասնելու ճանապարհը, դրա բարդությունները, դրա ամենօրյա հոգնեցուցիչ ջանքերը, դրա ձանձրալի կողմերը, դրա խնդիրների բազմազանությունը, ով հոգնեցինք։ Հոգնում ենք, թողնում ենք ամեն ինչ, ապրում ենք ամեն ինչ փոխելու երազանքով, մինչև նորից մի օր կորոշենք ամեն ինչ փոխել։ Փոխել ու շարունակել ապրել նույն կերպ։ Եթե ունենայիք ցանկացած բան իրականացնելու հնարավորություն, ինչպիսին կլիներ ձեր կյանքը, ինչպես այն կապրեիք, ինչպես կսկսեր ու կավարտվեր ձեր յուրաքանչյուր օրը, որտեղ, ինչ մթնոլորտում ու պայմաններում։ Պատկերացրեցիք, իսկ ով է ասել, որ դա հնարավոր չէ։ Գուցե ոչ 100%-ով, բայց 80%-ով հնարավոր է։ Հնարավոր է, եթե դուք պատրաստ եք դուրս գալ ձեր հարմարավետության շրջանակից։ Գիտեք ինչու ենք մենք բոլորս կամ ոչ բոլորս միշտ ապրում երազանքում, բայց ոչ երազանքը, որովհետև մենք վախենում ենք դուրս գալ կամ մեր հարմարավետության շրջանակից կամ մեզ տանջող ոչ դուրեկան իրավիճակներից, որովհետև հարմարվել ենք այդ իրավիճակին ու չգիտենք, դրանից դուրս գուցե ավելի վատ է։ Հավատում եք, որ ցանկացած խնդրի հետևում թաքնված է ինչ-որ նոր հնարավորություն։ Սա կարելի ասել դասագրքային ճշմարտություն է, որ հիմնված է տարբեր իրավիճակներում փորձերի վրա, բայց ես ոչ այդ փորձերից եմ տեղյակ, ոչ էլ այդ դասագրքային ճշմարտության համար պատասխանատու եմ։ Ես չեմ կարող խորհուրդ տալ այս հարցում։ Ես կարող եմ կիսել միայն իմ փորձը։ Իսկ իմ փորձը դասագրքային չէ։ Այն շատ ավելի պարզ է, քան որևէ այլ բան աշխարհում։ Պարզ ու հստակ, երբ կա խնդիր, դու սկսում ես ադապտացվել նոր իրավիճակին։ Ադապտացվելը չի նշանակում հարմարվել, նշանակում է խաղալ նոր կանոններով։ Իսկ ինչու են մարդիկ տեսնում խնդրի հետևում հնարավորություն։ Իրականում այնտեղ չկա հնարավորություն, կա միայն անելանելի վիճակին բախվելու վտանգ։ Իսկ վտանգը մարդու գլխավոր շարժիչ ուժն է։ Վտանգ չունենալով աշխատանք, վտանգ կորցնել այն մարդուն, վտանգ չունենալ փող, մնալ առանց փայծախի եւ այլն։ Ես դա կոչում եմ ոչ թե վտանգ, այլ խաղի նոր կանոններ։ Վտանգասվածն էլ իրականում հարմարավետության շրջանակից դուրս գալու վախն է։ Բայց միայն ու միայն այդ ժամանակ է մարդու ուղեղը փնտրում նոր հնարավորություն։ Ավելին, ոչ միայն փնտրում, այլ նաեւ տեսնում, ոչ միայն տեսնում, այլ նաեւ իրագործում տրված հնարավորությունը։ Երբ դուրս եք գալիս հարմարավետության շրջանակից, հնարավորությունները անկախ ձեզանից գալիս մտնում են աչքդ, լուծումները շատ ավելի արագ են տրվում, ուղեղը շատ ավելի ճկուն է դառնում։ Իհարկե, հաճելի է ունենալ կայուն աշխատավարձ, բնակարան, ավտոմեքենա եւ ամեն օր անել նույն բանը, փնտրելով պատճառներ, թե ինչու չեք կարող անել ոչ թե այսպես, այլ այնպես։ Բայց եթե ունեք երազանք, ապա սկսեք իրագործել երազանքը հենց այսօր։ Ունեք նպատակ, արեք առաջին փոքր քայլը հենց այսօր։ Մի սպասեք հարմար պահի, որովհետև հարմար պահը երբեք չի գալու։ Միշտ կլինեն հանգամանքներ, որոնք թույլ չեն տա անել այս կամ այն բանը։ Միշտ կլինեն մարդիկ, որոնք կասնեն, որ դեռ ժամանակը չէ։ Միշտ կլինեն խնդիրներ, որոնք լուծելուց հետո միայն կարող եք իրագործել ձեր երազանքը։ Բայց երազանքն ու կյանքը չեն սպասում։ Լուրջ եմ ասում։ Միշտ լինելու են իրավիճակներ, հանգամանքներ ու պատճառներ, թե ինչու չեք կարող իրագործել ձեր երազանքը։ Բայց կյանքը պարտադիր ու պարտադրված կանոնների բազմություն չէ։ Դուք ցանկացած պահի կարող եք փոխել ամեն ինչ, ամեն ինչ։ Իհարկե, դա չի լինի միանգամից, չի լինի սահուն, չի լինի հեշտ, բայց ով է ասել, որ երազանքն իրագործելը հեշտ է։ Ցանկացած բանի համար պետք է վճարել, ու եթե ձեր երազանքը ձեզ համար թանկ է, ապա վճարեք դրա համար քեշով, թե ժամանակով, դժվարությունները հաղթահարելով ու անհարմար իրավիճակներում հայտնվելով կամ դրանք շրջանցելով։ Վճարեք ձեր երազանքի համար։ Ժամանակ տրամադրեք ձևակերպելու ձեր երազանքը։ Ժամանակ տրամադրեք գտնելու ձեր երազանք իրագործելու ճանապարհը։ Ժամանակ տրամադրեք ձեր երազանքի իրագործման ճանապարհին չհաջողելուն։ Մտածեք, ապրեք ու վերապրեք ձեր երազանքը ամեն վայրկյան։ Եթե դուք չեք մտածում ձեր երազանքի ու դրա
դրա իրագործման մասին օրվա ընթացքում գոնե 15 ժամ, ապա այն չի իրականանալու։ Եթե դուք չեք տրամադրում ձեր երազանքի իրականացմանը օրը գոնե 8 ժամ, ապա այն երբեք չի իրագործվելու։ Ուրեմն, ինչ է պետք անել։ Մի քանի պարզ բան։ Սկզբում հստակ որոշեք ինչ եք ուզում։ Ամբողջությամբ դետալ առ դետալ պատկերացրեք, թե ինչ է դա, ինչ եք զգալու, ինչ ապրումներ եք ունենալու։ Հետո գրեք այն բոլոր քայլերը, որոնք պետք է անեք ձեր երազանքին հասնելու համար։ Գրեք այն խնդիրները, որոնք պետք է լուծեք այդ ընթացքում։ Պատկերացրեք, ապրեք ու վերապրեք բոլոր խնդիրները, որոնք ձեզ կարող են հանդիպել։ Հետո մտովի դետալ առ դետալ անցեք այն ճանապարհով։ Զգացեք բոլոր դժվարությունների դառնությունն ու հաջողությունների քաղցրությունը, նույնիսկ ինչ դեմքի արտահայտությամբ եք դուրս գալու։ Նյութականացրեք ձեր երազանքը։ Հաջորդ լեվելը շատ ավելին է։ Երբ դուք սկսում եք ինքներդ ստեղծել այդ հնարավորություններն ու հանգամանքները, այն հենց այն ժամանակ է, որ տիեզերքը սկսում է աշխատել ձեր նպատակների վրա։ Տիեզերքը սկսում է աշխատել ձեր երազանքների իրականացման վրա։ Վերցրեք տիեզերքը ձեզ մոտ աշխատանքի ընդունեք նրան ձեր երազանքի իրագործման կորպորացիայում։ Երազանքի իրականությունն է, այլ ոչ թե երազ։ Երազանքը իրագործելի, իրականանելի ծրագրեր են, որին պետք է աշխատացնել։ Ծառայեցրեք տիեզերքը ձեր երազանքի իրագործման համար։ Աշխատացրեք ձեր երազանքը։ Երազանքը հոգու խորքերում պահելու բան չէ։ Հանեք այն հրապարակ, դարձրեք շոշափելի նյութական։ Երազանքը սրտի գողտրիկ անկյունը չէ, որ պահեք մի մութ անկյունում ու մտածեք դրա մասին։ Միայն երբ մելամաղձոտ ու միայնակ նստած գարեջուր եք խմում։ Երազանքը տրտնջոցներով ու ինչ լավ կլիներ նորով չի սնվում։ Այն պահանջում է կոնկրետ գործողություններ, մտավոր ու հոգևոր շոշափելի ու նյութական։ Երբ աշխատեցնեք այդ ծրագիրը, ամբողջ տիեզերքը կաշխատի ձեր երազանքների իրագործման վրա։